Alla versinere tona chambezin grikor narekazi yekeretsu otman tasneror tare darce. Tona karmicho tsarum nskesvet vagaravotian, zunahar nanzrevitak yeritasartner khachapatuit katarecin khagakum. Taratsashorjani hokevor hoviv ter Mikhael Khahanashagoyan patarak matutsets. Der հայրը շնորհավորելով ալավերցիներին շնորհակալություն հայտնեց բոլոր այն մարդկանց, ովքեր իրենց նպաստն են բերել ալավերդու եկեղեցու զորացմանը։ Տեր Միքայելը նշեց, որ այս տարիների ընթացքում Սուրբ Նարեկացին կարողացել է լուրջ դերակատարություն ունենալ քաղաքի հոգևոր կյանքում և Սանահինի ու Հաղպատի կողքին գտնել իր տեղը դառնալով հոգևոր կենտրոն ոչ միայն ալավերցիների, այլև շրջակա գյուղերի բնակիչների համար։ Շնորհակալություն նաև մեր ժողովրդին, որ կարողացան քահանայի կողքին լինել, նրան մենակ չթողնել, որովհետև քահանան ինչքան էլ շնորներով ոշտված լինի, եթե չկա այդ հոտը իր կողքին, ինքը տանուլ կտա իր գործը։ Յուրաքանչյուր հայ, լինի դա փոքր թե մեծ, պետք է հաճախի եկեղեցի և կատարի իր պարտականությունը, լինի քրիստոնյա և աղոթի իր հայրենիքի և եկեղեցու համար։ Տեր հայրն ասում է, որ թեև տարիներ առաջ այստեղ նկատելի թիվ էին կազմում աղանդավորները, այսօր վիճակագրությունը փոխվել է։ Ալավերցիներն ավելի հաճախ են գալիս եկեղեցի մասնակցում պատարակներին, եկեղեցական տոներին, իսկ կնունքը, պսակը և եկեղեցական մյուս խորհուրդները դարձել են նրանց կյանքի մի մասը։ Այսօր մեծ հաճույքով նկատում ենք, որ շատ լուրջ միջոցառումներ, որոնք նախկինում միայն ընտանիքի կամ հարազատների շրջակայքում էր արվում, շրջապատում, այսօր իրականացվում են նաև եկեղեցու մասնակցությամբ։ Մենք պիտի կարողանանք ավելի լավ աշխատել, ավելի լավ ծառայել, որպեսզի ժողովուրդը ավելի մեծ վստահությամբ գա դեպի մեզ, հավատա իր Աստծուն, իր եկեղեցուն և կատարի բոլոր այն պարտականությունները, որը անհրաժեշտ է հոգևոր կյանքի համար։ Տասնամյա գործունեության ընթացքում հոգևոր կենտրոնից բացի եկեղեցին դարձել է նաև քաղաքի մշակութային կյանքի կենտրոն։ Այս տոնականորն էլ նշանավորվեց ալավերցի 10 նկարչի աշխատանքների ցուցադրությամբ։ Պատարակի ավարտին կատարվեց նաև մատաղի օրհնություն։